սոյ։ Որ ես։ Նայեք, թազա տունն եմ այսօր քնել, ուզում ես նկարը հանեմ, ռադ անեմ, մի փոքր նկար դրեմ, տեղը երկրորդ հարկ սարքեմ, մի հատ սենց սիրուն վարձով տամ, էսի վարձով ենք տալու էսը։ Բան շաբաթը 5 ստակ 50 ռուբ, այդքան էլ շատ չի։ Լավ, երեկ եթենք հələ մի հատ հին տուն։ Սո էն ով է։ Սպասեք, հələ այդքան մոտիկ անենք, տնենք ինչ ով է։ Էսի։ Որ էս Արա փոսի մեջ եմ ընկի ապեր։ Ընկերս, ուր ես դու գնացել։ Բարև ապեր։ Դու ուր ես գնացել, ես փոսի մեջ չելնում եմ, դու։ Բարև ապեր։ Ախպեր ես։ Ապեր։ Ով ես Դու դու։ ով ես։ Հա դու ով ես։ Ես Ռազմիկն եմ, Շատ դու ով մոտիկ ես։ չգաս։ Ես Ռազմիկն եմ, դու ով ես։ Շատ մոտիկ չգաս, ասում եմ, ես Արամեն եմ։ Ինչ կարես ծանոթացնես քո գյուղի հետ։ Արի, բայց սոված ես ընկերս։ Չէ, բայց բանը սոված անում եմ, կարես մի Արի, արի, ես իմ տան մեջ արա մի կտորը որն է, արի, արի, ես իմ տունն ա մտի։ Որը։ Ես առաջ Ո՞ն մտար։ Հա, բա որ իմ տունը չելներ խեմ մտնում։ Դա հացերը սաղ տալիս մեջ ընկերս։ Լավ էլ տուն ունես հենա, ախպերս, լավ կոմպ ունես հենա։ Ահա, հեսա քեզ մի քանի հատ ուտելիք եմ տալու։ Ինչքան ուզում ես։ Հələ ոնց դիլ է ասում եմ։ Լավ կներես մի խփի ապեր։ Էս տունը չի ասես փոս։ Արա էդիտ բանը, դու չգիտես, արա էս գյուղը լրիվ էս գյուղը արա։ Այն ժամանակ գիտեն ես, եսի մինչև արա իրաց գյուղը տրաքցրել եմ։ Ժորջան շարունակ, արա ես քեզ չասեմ էս ծունդուկի մեջ չմտնես։ Ահա, ապեր։ Ես քեզ չասեմ սրա մեջ չմտնես։ Ծանոթացու էլի քո գյուղի գյուղապետի հետ։ Արի, արի։ Ընկերս։ Մի խփի ապեր, Մի ամտալ։ մեռնում եմ։ Արի, արի, էսի մեր Ազիզյան գառնիկն ա։ Բարև Ազիզյան գառնիկ։ Բարև ընկերս, ով ես դու որ։ Ես Ռազմիկն եմ։ Ես Ազիզյան գառնիկն եմ, դու ես գյուղում ինչ։ Լավ ախպերս։ Մի վայր Ինչ ա եղել, ինչ ա եղել։ Ինչ ա եղել, ախպերս, դու այս գյուղում ո՞նց ես եկել։ Դու вообще դու գյուղապետին տեսել ես, որ մտել ես այս գյուղ։ Չէ, բայց հիմա Արամեն ինձ տանում ա ցույց տա։ Հələ սպասի, ձիս ուր ա вообще-то։ Անով այդ հարցերով հետո կզբաղվենք, արի էդ ես։ Չէ, դու ձիել ունես։ Նա ինչ ունա։ Արի, էսի մեր գյուղապետի տունն ա։ Եկեք գնանք։ Հեսա տունն ա ոնց որ հազիվ։ Ա, էսի մեր գյուղապետն ա, ծանոթացի հետը։ Արամ, Արամ, էս ով այս Ալեքսին։ Էսի իմ ընկերը չի։ Բարև, գյուղապետ ջան։ Սրա հետ։ Այ դե ծանոթ ենք։ Բարև գյուղապետ ջան։ Բարև, բարև ընկերս, ով ես դու։ Ես Ռազմիկն եմ։ Կանոն ինչ ախպեր։ Իմ անունն է Սերաժ ընկերս։ Ես եկել եմ ձեր գյուղում Ես բնակվում։ տեղի գյուղապետն եմ։ Ան եկել ես, եկել ես դե լավ ես արել։ Դե հիմա անցի արա մենք։ Լավ, արի քեզ կծանոթացնեմ։ Մնացած արա մի հետ, ինքը մեր համար գյուղի երկրորդ հերոսն է։ Լավ, հաջող։ Հետո ես էլ կլինեմ ձեր համար գյուղի երրորդ հերոսը։ Բայց խի երրորդ։ Արի ախպեր, էսի Այս գյուղապետի իմ հետ էր։ Չէ, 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 հանգիստ արա։ Արի ստեղ մենք էլի տուն ունենք։ Կներես ախպեր։ Մտի, Բարև ապեր։ դուք ծանոթացեք։ Ախպերս, բայլուս աղքատ։ Արա դու, արա վերջ անգամ քեզ ես էն օրն էի տեսել որ քեզ խառնեք, արա վերջ անգամ էդ օրն էի տեսել։ Բարև ախպեր։ Բարև, էս ով ա էսի։ Ես Ռազմիկն եմ, դու ով ես։ Ախպեր, ես աղքատ գյուղացին եմ։ Աղքատ եմ, ինքը այն նստը բողոք։ Աղքատ եմ, բայց տան մեջ եմ։ Կարա փող տամ։ Չէ, լավ, անգերս, ես իմ փորձով եմ։ Դե լավ, ես է, հենց ասած, Հելանք։ Հելան ես, ես այս գյուղի բնակիչ եմ։ Ալես։ Չի բացվում դուռը։ Ա, ես հերա փախա։ Всё, մենք շարունակում ենք, արի։ Արի քեզի ես էլ մեր բանն եմ ցույց տալի, մեր հանրակացարանն ա։ Ստեղ հանդիկներ են ապրում։ Ճիշտ աստեղ ես հազարից մեկ եմ։ Օրես ինչ օրես։ Տարի զուբեց էր վեկալար։ Արա, սուր են, արա, հնդիկներն, աշկի սպրծել են անց ապրելավարձը, ախպեր։ Այստեղ հնդիկներ էին ելնում։ Կարամ կառավատ գողանամ, ես ինչ։ Չէ, դու ինտան։ Օ, մեջը լիքը ուտելիք կա։ Հելի դուց, հնդիկները կտնան գլուխը կջարդեն։ Բա հնդիկները ով են որ են։ Մեկի անունը Ջիմի էր, մեկի անունը Պրեմ էր։ Ապե դու յութուբեր չես։ Ախի։ Դու էլ ես, չէ՞, յութուբեր։ Հա, RGM TV։ Ոնց թե։ Հա։ Դու Արամե ջիջին ես։ Հա, խի։ Արամ։ Հա, Բարև, ապեր։ Բարև, ով ես դու։ Քեզ հիշում որ ես ու դու իրար հետ գոյատևում էինք նկարում։ Արա, դու ռազմիկն ես, արա, էդի։ Հա։ Արա, այն որ ներվերիս ասես, րոպե մեկ ասվել, պապա, պանենք, հետո տփում էի, հա, էդ ռազմիկն ես դու։ Լավ, արա, խելոք մնա, մի ուդարով կսպանեմ, ես տեղ ուժեղ եմ։ Դե ինձ մի հատ ապրելու տեղ տուր, մինչև ինձ տուն սարքեմ։ Արի, արի, իմ տան մեջ հələ որ կապրես ժամանակավոր։ Որ տանդ։ Էս է։ Ստե արա, ինի պտի վարձով տամ, ընդ չես քնել, մենակ ես եմ քնելու ընդ։ Բայց ձի տուրա, ինչ որ ձի ունեիր դու, չէ՞։ Հա, լավ, հետո հետո կպարզենք։ Հետո մի հատ թրով կպարզեմ։ Ա, ինձ կարես քո վեշերից տաս։ Կտամ, բայց հիմա չէ։ Հիմա տուր էլի ապեր։ Լավ, մի հատ տնամ ինչ ունեմ, ինչ զիբիլ ունեմ, տամ քեզ։ Հələ այնյան գնա։ Հələ գնա, ախպեր, մի ուդարով կլախի։ Ես դե 4 հատ թուր ունեմ, թուր ունեմ։ Քեզ կարամ հենց էս բան մի հատիկ բան տամ։ Ինչ։ Ինչ կարես տաս։ Քեզի մենակ կարամ դե կոշիկ մոշիկ տամ, որ կոշիկ մեկ է շալվար կտամ, որ չսառես, գրեթե շոր կա, արի։ Ա, ես մի հատ հաց ուտեմ։ Արի տամ, ես կտամ։ Մի քիչ ջարդված է, մի քիչ օգտագործել եմ, բայց դե ինչ անում։ Ա, ոչինչ։ Տես սանդուկ ես բացում։ Ինչ սանդուկ է։ Արա, ապեր, դու ես մի նորմալ խոսա այդտեղ։ Արա մե։ Լավ, արի, քեզի մի հատ մեր գրադարանում ծանոթ հասնեմ։ Արի ստե։ Արի գրադարան ուր ես։ Ես եմ ստե թռվռում եմ։ Եկա։ Դու շուտ արա։ Ասեմ ճոնձրևորը, մի հատ գլխարկ տայիր։ Ոչինչ, փորձում։ Արի։ Էսա մեր։ Էսա։ Ուրա, էսա այդ գիրքը, այդ պաշտոնավոր գիրքն է։ Բարև, ապեր։ Բարև։ Ով ես դու, ես մտա առանց հարցնել։ Ես Ռազմիկն եմ, դու ով ես։ Ես էլ դե գրադարանավարտ եմ։ Ինչ ինչ է կարդում։ Ավելի լավ է չկարդաս, դու ոնց են դառնում գյուղացի այդ տենց գիրքը։ Ոնց են դառնում գյուղացի այդ գիրքն է։ Էդի ինձ մի անգամ պետք է։ Եթե ուզես գիրք միշտ կարդաս, կարա պանես, երկրորդ հատ դու էլի կտնա գրքեր։ Այ անգամ։ Աստե բալկոն է կա, բայց այս բալկոնից ա, այս բալկոնից միշտ Պարս ես գամ մի հատ վերև էլի, ապեր։ Արա դե էլի, էլի այո։ Ես վրթեմ։ Էդի բալկոն է, բայց բալկոն։ Ինձ կարաս թուրել տալ։ Արի, արա խես խփում։ Հեն ապեր, աս կարաս Հենց թուր բար- տաս։ Հետո կտամ, հիմա չէ։ Տուր էլի ապեր։ Հենց հիմա չեմ կարա։ Հիմա տու։ Հենց հիմա չեմ կարա, մոտս թուր չկա սովորաբար։ Խելոք մնա, մի ուդարով կլկե։ Տուր ապեր։ Չունեմ մոտս հենց հիմա սովորական թուր, սաղ ուժեղ թրեր ա։ Չեմ ուզում տամ, հետո կասես կլախկես։ Չեմ խփի։ Ոչինչ, հետո եմ տալը։ Մի հատ եմ սովորական։ Ես դե այս բալկոնից միշտ գալի գցում եմ այս խոտերի մեջ, որ ցավը ոտերս։ Այդքան ավեշ ունեմ։ Արի, էն իմ թազա տունն այն, ուզում եմ բարձով տամ ընդ։ Կգաս ինձ կօգնես ընդ մի հատ երկրորդ հարկը արևքի մեջ կքնենք, տես թարվա։ Կարանք հիմա էլ սարքենք։ Հենց հիմա չէ, ախպեր, հետո։ Հետո մեր հաջորդ Լավ, սերիա։ հաջորդ սերիայում կսարքենք։ Հիմա դու վիդեո ես նկարում, ես նկարում եմ։ Ես էլ եմ նկարում։ Ախ, ոտս։ Այ հիմա դե որ ներդ բան աս։ Եկամաս։ Ուրեմն Ուրեմն լկայինի այդտեղ։ Արի Skynet-ը ոչ չէ։ Արամեի հետևորդներ, ուրեմն ով որ բաժանորդագրված չի, բաժանորդագրվեք, իսկ ով որ բաժանորդագրված է, ապրեք, լայքեք վիդեոն։ Ադե սրա կտրտալիքն է չբաժանորդագրվել։ Նույնը իմ ալիքին, իր ալիքին լավ մի բաժանորդագրվեք ուրեմն։ Սա թուրով գլուխը կկռեմ։ Լավ։ Քո ալիքի լինքը Արամեի ալիքի լինքը նկարագրության Դու вообще տխես մտեն։ Հա, Արամեի լինքը նկարագրության Արամեի լինքը։ Արամեի ալիքի լինքը։ Ռազոյնն է իմ նկարագրության բաժնում։ Ու փախար, ուր ես փախ։ Մտտամ հələ քո enemy տուն։ Դի։ Ինչ ա։ Տնա մեջ կա չկա։ Ինչ պետք է լինի, բան էլ չկա, լավ։ Եկեք այս վիդեոն ավարտենք արդեն։ Այո։ Արստարա, տանիցս էլի բան չվեկալես։ Ինչ ջիլի։ Մի հատ կռավատի վրա կսեղմես։ Չխմես։ Ոնց ես բաց զելյա։ Արագության զելյա է։ Բախի է կյանք Սպանեմ։ Որտեւ ես եմ քեզի խփել։ Հենց այդ նույն զելյան ինձ տալիս ես։ Լավ Ժորժ ջան, այսօր միացան լախկեմ ու մյուս սերիան։ Նայեք ինչ արագ եմ, ժողս դզեց։ Արա դու չգիտես Ես մի հատ փախնեմ արամեից։ Բայց չէ, մի հատ քել մտնենք գյուղապետի մոտ, մի հատ Դու չես հասնի։ լուծենք, էլի։ Գյուղապետ է դրան ներս շտողես։ Արա ճիշտ ասում, տռա։ Գյուղապետ ջան, կարող է գաս տուն։ Լավ ժողովուրդ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։ Այո, Պակա։ բոլորին հաջողություն։